հայոց պատմության դասագրքի բովանդակությունն է քննարկում, շատ բարդ քննարկումներ են։ Հանձնաժողով չի կարողանում եզրակացության գալ, որոշ մասնագետներ 180 աստիճանով այլ բաներ են գրում այդ նյութերում, եւ հիմա քննարկում է, իսկ մնացած բովանդակային հարցերի հետ կապված ասել են, որ չափորոշներ ու ծրագրեր են մշակում, որը ավելի երկար process է։ Իսկ մարտի 1-ի հետ կապված եւ ընտրությունների հետ կապված եւ քաղաքական գնահատականների հետ կապված եւ փաստը այո, կարող է այդպեսի խնդիր, եւ ես ցույց չեմ տվել առայժմ դասագրքերի, պատմության դասագրքերի տպագրում, քանի դեռ հանձնաժողովը չի եկել որոշակի եզրակացության։ Իսկ ինչն է քննարկման առարկա։ Չեմ կար, այս պահին չէ, որովհետեւ ընթացակարգերը այլ են։ Այս պահին չեմ կարողանում ներասել, բայց եւ հեղինակներն են, եւ հայտնի պատմաբանն են տարբեր կառույցներից։ Քանի դեռ քրեական գործը շարունակվում է մարտի 1-ի հարցի վերաբերյալ, ինչպես է առաջնորդվելու ինչ սկզբունքներով։ Այո, դա էլ է պրոբլեմ, դա էլ է պրոբլեմ։ Մենք ուսումնասիրում ենք մի շարք երկրների փորձը, կան երկրներ, որոնք օրինակ վերջին 20-25 տարիների իրենց պատմության դրվագները չեն ներառում դասագրքերի մեջ։ Այսինքն հնարավոր է ընդհանրապես այդ դրվագները դուրս մնան պատմության։ Հնարավոր է այնպես լինի, որ մենք կիրառենք այդ փորձը։